Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք նախագծի չխոսեմ, այլ մեկ կարևոր հարց բարձրաձայնեմ, որը օրեր շարունակ տարբեր մարզերից զինհաշման դամների կողմից բարձրացվող հարց է։ Պարոն Առաքելյան, ես կխնդրեմ ուշադիր լինեք այս խնդրին, որովհետև սա դարձել է արդեն հրատապ կարևոր հարց, այսինքն այն զինվորները, ովքեր որ կամ զինծառայողները կամ մոբով գնացած մարդիկ, ովքեր հաշմանդամություն ունեն այսօր, ունեն արդեն դժվարություն աշխատելու, որովհետև աշխատատեղերի կրճատում են եւ այլն, եւ այս մարդիկ արդեն զբաղվածության խնդիր ունեն։ Իրենք չեն կարող ուղղակիորեն պարապտի մատնվեն, չեն կարող պետության թոշակի, տրված թոշակի հույսին ապրեն, և կարծում եմ, որ պետք է մշակվի կամ մտածվի ինչ-որ քայլեր, որի արդյունքում այս մարդկանց զբաղվածությունը կապահովի և բնականաբար արդեն ընտանեկան խնդիրները կլուծեն։ Շատ շատերը անգամ խոսում են արտագաղթելու մասին։ Ես խնդրում եմ օր շուտ այս հարցի մասին մտածել հնարավոր բոլոր գերատեսչությունների հետ և գտնել լուծումներ, որպեսզի օրինակ մասնավորապես ոստիկան ազգային անվտանգության ոլորտի աշխատողները, այնտեղ կա կոնկրետ չափորոշիչներ, հա, եթե այսօր ունեն որոշակի խնդիրներ, արդեն այլևս չեն կարող այդ ոլորտում աշխատել, և փաստացի իրենք դառնալու են գործազուրկներ։ Շնորհակալ կլինեմ, եթե հարցին հնարավոր շուտ ուշադրություն դարձնենք և չթողնենք խնդիրը խորանա այնքան, որ արդյունքում մենք ունենանք արհեստական կամ անգործության հետևանքով դրդվող արտագաղթ։ Շնորհակալություն։ Հատկերի փոխանակությունն ավարտվեց, եզրափակիչ ելույթներ, պարոն Զեյնալյան, ավելացնելու բան չունեք, պարոն Առաքելյան, դուք եւս հարցի քննարկումն ավարտվեց, հարգելի պատգամավորներ, քննարկում ենք երկրորդ նախագիծը, երկրորդ հարցը, կառավարական